Այժմ ես կարող եմ։ Ես կարող եմ SMS ուղարկել լավագույն սակագներով։ Եվ MMS նույնպես։ Ես կարող եմ։ Մատչելի գներով զանգարել բոլորի մտերիմներին։ Բոլոր ուղղություններով եւ Beeline եւ այլ ցանցեր։ Ես կարող եմ հեռախոսով անվերջ օգտվել ինտերնետից։ Ախր շատ էժան է։ Այն ամենը, ինչ քեզ անհրաժեշտ է։ Զանգեր, SMS, MMS եւ ինտերնետ։ Լավագույն սակագներով մեկ փաթեթում։ Էլ ինչ է պետք։ Միացիր Beeline քեզ համար փաթեթին եւ դու կստանաս լավագույն սակագները մեկ փաթեթում։ Beeline, ընդդիմ յակի պայծառ կողմը։